Ինչքան ԳԱԻ-ի բանն ու կապան վարչապետ մոտ են մենը, դա ասեն մեր ծառայությունը գնում են մրցաշարը։ Մաքսազերծումը վերջացրեցինք։ Հիմա այն պահից, երբ որ մենք միացանք իրար, տևելա 14 րոպե 29 վարկյան։ Բայց դուք ստեղ եք եկել դրանից։ Մենք դրանից 5-7 րոպեով չենք եկել։ Այսինքն կարող ենք ասենք 20 րոպե, 25 րոպե, հա, եթե բոլորի հետ վարչապետը մանգա, հաստատ 20 րոպեով կավարտեն։ Բայց հիմա դրա համար ենք անում, որ ստանդարտ սահմանենք եւ հայտարարենք, թե այստեղ մեքենայի մաքսազերծման ստանդարտը որն է։ Հիմա սահմանում ենք 20 րոպե։ Չէ, կարող ենք մի 2 րոպե անենք, որտեղ կամերաները խանգարում են։ Լավ, 20 րոպե, 20 րոպե։ Մենք էլ ասում ենք, որ դուք փաստաթղթային խնդիր չունեիք։ Հա, երևի պատահում է։ Այսինքն, եթե հիմա ձեր մեքենայի արժեքը ենթադրենք իրականում 1000, բայց invoice-ի մեջ գրած լներ 100, այսինքն, չէ, խնդիրը քաղաքացու առաջ ընտրությունն են դնում, ասում են, եթե ընդդում եք ձեր invoice-ով կանենք, բայց հետաքննելու ենք եւ դրանից կարապխի պատասխանատվություն, եթե չէ, արդեն բանաձևով, բանաձևով արվում է։ Լավ, փաստորեն, այլ մաքսային է վերջացրեց իր արժեքը։ Արդեն այնտեղ Որոսիպյանի հետ այցանելու ենք, այնտեղ կհանդիպենք հաջորդ։ Շնորհակալություն, դե հաջողություն ձեզ։ Ոսկի եկել։ Ոնց է։